Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Ժամանակին անկախության բանակի հրամանատար Լեոնիդ Ազգալդյանը ասաց, «Սա Հայաստանը եւ վերջ» խոսքը Արցախի մասին էր։ Եվ այդ խոսքը դարձավ թևավոր խոսք՝ «Արցախը Հայաստանը եւ վերջ»։ Կրկնում եմ, անկախության բանակի հրամանատար Հայաստանի Հանրապետության անկախության բանակի հրամանատար, Սովետական Միությունից անկախանալու բանակի հրամանատար, Ռուսաստանից անկախ լինելու բանակի հրամանատար Լեոնիդ Ազգալդյանը ժամանակին ասաց, «Սա Հայաստանը եւ վերջ»։ Եվ այդ խոսքը դարձավ թևավոր խոսք, նույնիսկ բանաձև։ Եվ սա ժողովրդի մարդկանց սրտից էր բխում եւ մարդկանց սրտի ամենանուրբ թելերին էր կպնում։ Բայց Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, Ռոբերտ Քոչարյանը Արցախից եկավ ՀՀ նախագահ։ Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, Արցախում եւ Հայաստանում ռազմական քաղաքական էլիտան գլխատվեց, քրեական հետապնդումներ սկսեցին Վանո Սիրադեղյանի եւ Սամվել Բաբայանի նկատմամբ ու գնդակահարվեց Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը։ Շարունակեցին իշխանավարել մարդիկ, ովքեր կրկնում էին Արցախը Հայաստանը եւ վերջ։ Եվ սա ասելով, Արցախը դուրս թողեցին բանակցային սեղանից։ Ինչ տարբերություն, Արցախը Հայաստանը եւ վերջ։ Արցախն ի՞նչ պարտադիրական դեր նստի բանակցային սեղանին, մենք կբանակցենք Արցախի փոխարեն։ Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, մեղրին դրել էին փոխանակման։ Ինչ տարբերություն, մեղրին ա թե որ ռայոնն ա, Արցախը Հայաստանը եւ վերջ։ Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, Հայաստանի Հանրապետության ստրատեգիական նշանակության բոլոր օբյեկտները հանձնվեցին Ռուսաստանին։ Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, մարտի 1-ին քացուտակ տվին, 2008 թվականի մարտի 1-ին քացուտակ տվին Հայաստանի Հանրապետության քաղաքացու ընտրելու իրավունքը, ձայնի իրավունքը։ Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, Հայաստանը մցրեցին մաքսային միություն, բայց ըտե չգիտես ինչի Արցախը Հայաստան չէր։ Հայաստանը մտավ մաքսային միություն, Արցախը մնաց որպես դետենց, օտից կախված կոնֆլիկտի զոնա, որտեղ հլը պետք է բանակցեն։ Արցախը Հայաստանը եւ վերջ ասելով, Նիկոլ Փաշինյանը փուրը տվեց թե Արցախը, թե հայկական բանակը, թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Նիկոլիզմ են ասում, իբր թե տանք թե պրծնենք, սենց Նիկոլիզմը հենց էդ ա, երբ որ ազգի նվիրյալի խոսքը աֆորիզմի կերպով, բանաձևի կերպով հայտարարում ես ու երկիրը փուռն ես տալի, այդ ա, Արցախը Հայաստան է եւ վերջ խոսքը չարաշահելն ա, Նիկոլիզմ։ Հայրենասեր խաղալով Արցախն ու Հայաստանը փուռը տալն ա, Նիկոլիզմ։ Բազա չունենալով, սպառազինություն չունենալով, կազմակերպվածության բարձր մակարդակի բանակային հրամանատարություն չունենալով, այդ բերի տակ մտնելն ա, Նիկոլիզմ։ Ժողովուրդ, սովորական մի քայլանոց մանիպուլյատիվ կոմբինացիա է։
Մարդկան սրտի լարերին մոտիկ, մարդկան սրտից բխած մի խոսքով, մատի վրա ֆռացնել մի ամբողջ ազգ, պետություն, տանել մցնել ռուսի տակ, կամ թուրքի տակ, կամ ամերիկացու տակ, միևնույնը, մատի վրա ֆռացնելով, պետականությունը ձեռից խլելով, պետականության համար դեռ կխոսեմ, շատ կխոսեմ պետականության մասին. Հիմա ես ուզում եմ հարցով դիմեմ ինձ դիտողներին, հանրությանը. Մեկը, որ վերս կենում ճառը ասում ու ասում է Արցախը Հայաստան է եւ վերջ. Դուք չեք զգում, որ եկելա ձեզ փուրը տալու. Այդ խոսքը, որ ճառի տեսքով արտահայտում են, դուք չեք տեսնում, որ եկել են ոչ թե Արցախը անկախության տանելու, այլ Հայաստանը ինքնավար մարզի չճանաչված սուբյեկտի կարգավիճակ բերելու, մցնելու, դարձնելու, հը՞, ես խորությամբ հասկանում եմ, ինչ է ասում Լեոնիդ Ազգալդյանը, բայց եւ չեմ մոռանում, թե այդ խոսքերը շահարկելով ինչ են բերել մեր գլխին համապատասխան ճար ասացները, իբր թե հայրենասերները. Մտածեք այս մասին, իսկ ես ասում եմ ոչ, Արցախը սուբյեկտ է, Արցախը պիտի ունենա իր ներկայացուցչությունը, իր ասողը, եւ Արցախի ասողը պիտի առանձին նստի աշխարհի հետ բանակցությունների. Արցախը Հայաստան է, բայց ոչ Արցախի, բայց ոչ Հայաստանի Հանրապետություն. Ես սա ասել եմ այն ժամանակ, մինչև պատերազմը, երբ որ Նիկոլն ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ. Նիկոլիզմից եք բողոքում, ձեր գիծն էր տանում, ձեր գիծը. Ինձ իմ մտերիմները, ընկերներն ասում են, Հայկ, ասումա, պետք չի, էլի դու հասկանում ենք ինչ ես ասում, բայց ասում են պետք չի, մարդիկ դրա համար քեզ հայոյում են. Ուրեմն լսեք ուշադիր, Նիկոլիզմը հայոյանքից վախենալ, բերանը փակել, հասկացածը չասել, ժողովրդին փուրը տալը. Ժողովրդին փուրը տալն է Նիկոլիզմ, ինչա թե քեզ քֆուր չանեն, թողել քֆուր անեն, բայց դու քո հասկացած ճիշտը մի քողարկի Լեոնիդ Ազգալդյանի խոսքերով, իբր թե փիս հայրենասերս ու քեզ քֆուր չի ասնում, տո առաջինը քեզ է քֆուր ասնում, որ ասում ես Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ Արցախն էլ Հայաստանի Հանրապետությունն էլ տանում ես պարտության, ջախջախման, վարի տալու, առաջինը քեզ է հասնում քֆուր, հայեց այդ խոսքերի համար, այդ խոսքերով խաբելու, մանիպուլացնելու, մարդկանց մատի վրա փրփրցնելու համար, ինչ հատ է քեզ քֆուր չանեն, թող մի 10 հատ էլ, 10 հազար հատ էլ քֆուր անեն, թող 10 հազար հատ Նիկոլին քֆուր անեին, հիմի ոտի վրա կանգնած լինեին 4 հազար տղա իրանց ընտանիքներով, բանակնել իրա ողնաշարը չջարդած, այսօր սահմանը կպահեր, այն ինչ կմնար, եթե աշխարհը դեմ էր տվել, ասում էր պիտի էս զիջես, ռուսն ասում էր, ամերիկացին ասում էր, սաղ ասում էին, ձև կտներ, քֆուրի տակ մտներ, զիջեիր, Լևոնիս լավ տղա չէիր, որ միջև հիմա Լևոն Տեր-Պետրոսյան քֆուրի տակ է, ինչ հա թե չեստի կանգնե ասելա, որը որից հետո է, մինչև վերջ կանգնե ասելա, մի հատ էլ դու քֆուրի տակ մտնե, բայց չէ, այս սա է Նիկոլիզմ, ով որ Նիկոլիզմից կխոսա, Նիկոլիզմը տանկ ապրենքը չի, Նիկոլիզմը սա է, քֆուրի տակ չմնալու համար երկիրը տուրը տալ, մի ցելի սերուն տուրը տալ, այս սա է Նիկոլիզմ, ու հիմա
Nicolismov tarapognere spasum en nor serunt hasunana. Verestin purr talu heranakarov. Ես չեմ ասում պատերազմի, պատերազմից պետք է վախենալ, բայց եթե պատերազմի ես պատրաստվում, ուրեմն պատրաստվում ես, ու ոչ թե նրա համար, որ անուն դնես, թե դու իբր թե կորցրեցիր, բայց կրվով կորցրեցիր, այլ պատրաստվում ես այնպես, որ չկորցնես, պատրաստվում ես այնպես, որ վերջում հաղթես, հաղթելուն ես պատրաստվում. Պատերազմի չեն պատրաստվում, ուղակի պատերազմելու համար, պատերազմի պատրաստվում են հաղթելու համար։ Ու Արցախը Հայաստան է եւ վերջ, խոսքի տակ չեն պաշտպանվում դառը իրականությունը հրամցնելուն հետևող քֆուրներից։ Ու եթե դու Նիկոլիզմով չես տարապում, ուրեմն վեր կկենաս ու դուխով կասես այն, ինչ մտածում ես, ինչ գտնում ես, հարցնողինել կբացատրես։ Իսկ ես հավատացեք ունեմ ասելիք և ունեմ բացատրություն։ Չեմ ուզում շատ ծավալվեմ։ Ասում են, եթե կորցնենք Արցախը, հաջորդը Սյունիքն է լինելու։ Ես չեմ հասկանում, ես մարդիկ Ղափանի գլխին ադրբեջանական դրոշը դրած է։ Հաջորդը Սյունիքը չի լինելու, հիմա արդեն այդ հաջորդն է, հիմա արդեն Սյունիք են ուզում քեզնից։ Եթե մենք կորցնենք Արցախը, հաջորդը Սյունիքն է լինելու։ Դուք Արցախը կորցրել ես, Սյունիքը հենա կանգնած են, ուզում են արդեն։ Մտածում ես Արցախը հետ բերել, լավ ես անում, բայց մտածում ես Սյունիքն էլ պահելու մասին։ Մտածում ես նոր խնդիր ձևակերպել նոր լուծումներով, լավ ես անում, բախ ես գնձ 18 թվականի կրոնական լուծ, կրոն, մենակ կրոնն է, որ չի փոխվում, ոնց ասել են 1000-2000 տարի առաջ, նույն կերպ այսօր կրկնում են, հիմա մարդիկ խոսում են այնպես, կարծես 18 թվականին նստած քննարկում ենք, ինչ անենք, 7 շրջան, 5 շրջան, զիջենք, թե չզիջենք, այդ են խոսում։ Քննարկում ես մարդու հետ, ասում Արցախը զիջենք թե չզիջենք, այդով ասում Արցախը տանք ու պրծնենք, Արցախը տվել ես, չես պրծե, ես ասում եմ Արցախը տանք ու պրծնենք, տո խելոք, Սյունիք են ուզում արդեն, դա ոչ թե հաջորդ էտապնա, դա այսօրվա էտապնա, ձիագնզը ճիշտ դիր, քեզնից քո պետականությունն են ուզում այսօր, բան կար, արևմտա Հայաստանի կառավարություն, մի տենց բան կար, ՀԿ կար, կազմակերպություն կար, Սփյուռքում, իրանք իրանցով արևմտա Հայաստանի կազմակերպման էին, իշխանություն էին որոշվել, ասենք վարչապետ, չգիտեմ ինչ, ենթադրենք, չգիտեմ, պաշտպանության նախարար, չգիտեմ, կառավարություն էին, իրանք իրանց իլյուզիաներով ապրում էին, արևմտա Հայաստանի բանը, իշխանություն, միչև հիմա 100 տարի անցել է, հլը այդ մարդիկ այդ իլյուզիայով են ապրում։ Արցախը անելիք ունի, Արցախը ունի խոսք ասելու ու Արցախը պիտի մտնի խաղի մեջ, առնվազն մանևրելու մակարդակի պիտի մտնի խաղի մեջ, ասենք թե Ադրբեջանի հետ, իսկ Ռուսաստանի հետ ուղիղ խոսալիք ունի, ասելիք ունի, Ռուսաստանի հետ ուղիղ, Արցախը ինքնուրույն, ոչ թե Հայաստանը, թո Հայաստանում գա մի իշխանություն, որ կգնա մեր փոխարեն լավ կբանակցի, վեր կացեք, դուք ձեր փոխարեն բանակցեք, առաջինը ռուսի հետ, երկրորդը Ադրբեջանի հետ մանևրեք, մի պայմանավորվեք, բայց մանևրեք, խաղացեք, սկսեք խաղալ, ոչ թե Արցախ Հայաստան է եւ վերջ, ուրեմն թո Հայաստանում իշխանափոխություն լինի, գա լավ իշխանություն, որը լավ կբանակցի Արցախի համար, բա որ հետերին չի ենք էլ մեղադրում Արցախը բանակցային սեղանից դուրս թողելու և սրանով իսկ Արցախի սուբյեկտայնությունը կոտրելու մեջ համապատասխան անձանց։ Այդ անձիքել էին ասում Արցախ Հայաստան է եւ վերջ, ի՞նչ տարբերություն, ջնջում էին Արցախի սուբյեկտայնությունը ասելով Արցախ Հայաստան է եւ վերջ, ու ինչ խոսում եմ քաղաքական հարցերն եմ, ոչ թե հումանիտար, այսինքն խոսքը մարդու ժողովրդի հարուստ
Աղքատ, կուշտ, սովա, սրա մասին չեմ խոսում, քաղաքական գնահատականի մասին եմ խոսում, քաղաքական որոշումների մասին եմ խոսում. Ինձ մոտ մի եկեք այդ լոզունգով Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ես շատ լավ գիտեմ Արցախը ինչ է, Հայաստանն ինչ է, Հայաստանի Հանրապետությունն ինչ է, Արցախը որպես անկախ պետություն, որպես ինքնավարություն, որպես սուբյեկտ, այդ սաղ ես շատ լավ գիտեմ ինչ է։ Ու հենց լսում եմ Արցախը Հայաստանը եւ վերջ, էլի մտածում են, մտածում եմ, այս անգամ ինչն են ուզում փուրը տան։ Արցախի անունով հատիկ-հատիկ հանձնեցին ամբողջ ուլտրաստրուկտուրան, ստրատեգիական ամբողջ հնարավորությունները եւ բանակը, հոպը, որ Ռուսաստանը պիտի ապահովեր։ Այո, էլի լիքը բաներ։ Բա Արցախը Հայաստան էր եւ վերջ։ Բա ինչի էր ասում հապկի մեջ չի մտնում, չեմ կարող անդեկրվեմ։ Բա Արցախը Հայաստան էր ու վերջ։ Բախի չէիք կարում հապկից ստանայիք ինչ որ պիտի ստանայիք։ Հա՞։ Թե մենաս մեզ չոլ մստելու համար Արցախը Հայաստան ու վերջ, հենց գործի վաղտն ա գալի, հենց էֆեկտիվ գործելու ժամանակն ա գալի, կներեք, Արցախը հապկի կազմում չի, հապկը ընդեղ լիազորություն չունի։ Հա՞։ Սևակը տենց բան ասում, կտակ որդուս բանաստեղծության մեջ չապացո չեմ հիշում, բայց միտք է հետևյալն ա։ Ասմա տղաս, կգա մի օր, ինձ ասում ա, քո գլխին ճիպոտ կսարքեն, կեղտերը, կեղտերը, տականքները, ասում ա, մի օր ինձ, տղաս, քո գլխին ճիպոտ կսարքեն, այսինքն սևակ ցիտելով սևակի տղուն, իրական ժառանգորդին, կփորձեն նեղել, խեղճացնել։ Ասմա չխեղճանաս։ Հիմա Լեոնիդ Ազգալդյանին իմ գլխին ճիպոտ եք սարքում, այ տուֆտ եք։ Իսկ պետականության մասին առանձին կխոսեմ։ Ինձ համար, ու ես նիկոլիզմով չեմ տարապում, որ վախենամ քփուրներից, ու տանեմ ինձ հետևորդներին, գոնե փուրը տամ, Արցախը առանձին սուբյեկտ ա, այս պահին ռուսական պատասխանատվության գոտում, և պիտի կարողանա սկսել մտնել խաղի մեջ, վարել դիվանագիտություն։ Չեմ ասում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չունի լեգիտիմություն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդում հարց բարձրացնելու, բայց հաստատ կարող են ռուսների հետ նստել ուղիղ բանակցությունների, պահանջներ ներկայացնել, վերջին հաշվով ռուս խաղապահի ոտը այսօր գտնվում է Արցախում, արցախահայության շնորհիվ, արցախահայության զրկանքների շնորհիվ, կարան ռուսի հետ մտնեն ուղիղ բանակցության, Ադրբեջանի հետ էլ կարան մանևրեն, ուրեմն իզեն, ուրեմն առաջ, նստեում եք սպասում, Նիկոլը կանի թե չէ, հա, Նիկոլը թո գնա գա, չգիտեմ, Քոչարյանը, որ այդ հարցերը լուծի, հա, Քոչարյանն եկել ա մի թափ, 10 տարի էլ նստել ա, տեսել ենք, ավել պակաս կներեք, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։